Պարոն Ղալամքարյան, դուք նշեցիք ոռոգման ջրի հետ կապված, ես ուզում եմ հասկանալ, եթե սա միայն ոռոգման ջրին չի վերաբերվում, շատ խոսեցինք, հա, Երևանում ջրամատակարարման 24 ժամյա ռեժիմը 17 սարքել 24, բայց Երևանից մի քանի կիլոմետր հեռավորության վրա գտնվող գյուղական բնակավայր, որտեղ նաև ես եմ վերջին շրջանում ապրում, ինձ բնակիչների անունից խնդրում եմ ձեզ դիտարկել Ձորաղբյուր համայնքը որպես խմելու ջրի այս ծրագրի շրջանակներում։ Կարող ենք հույս ունենալ, որ կդիտարկեք և Սարգսյան, նախազգուշացում։ Շնորհակալ եմ։ Կարող ենք դիտարկել, որ այս ծրագրի շրջանակներում Ձորաղբյուրում նույնպես ջուր ունենալու, թեկուզ օրական 2-3 ժամ ջուր ունենալու հույս կլինի, որտեղ այնտեղ ընդհանրապես ջուր չկա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Գաբրիելյան։ Գրավորել ենք ստացել այդ առաջարկը, դիտարկում ենք։ Այո, հնարավորություն կա, ինչպես նշեցի, Վեոլիան և կառավարությունը համատեղ տարեկան 11 միլիարդ դոլարի, 11 միլիարդ դրամի ներդրումներ են իրականացնում խմելու ջրի մատակարարման և ջրահեռացման համակարգերում և այդ համատեքստում, այո, կարող ենք դիտարկել, ուղղակի ուզում եմ հաշվի առնեք, որ նման կարիքներ ունենք Հայաստանի բազմաթիվ համայնքներում և բազմաթիվ բնակավայրերում։ Վեոլիայի հետ համագործակցությամբ մենք ընտրում ենք ամենահրատապ բնակավայրերը, այնտեղ, որտեղ կորուստները ամենաշատն են։ Այս պահին ընթացիկ ծրագրեր ունենք, օրինակ, Նուբարաշենում, Աջափնյակում, Երևանի կենտրոնում, ունենք Ալավերդիում, Արագածոտնի մարզում, ընտրվել են այն բնակավայրերը, որտեղ ամենամեծ կորուստներն են, որպեսզի ունենանք ամենաշատ խնայված ջուր։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալ եմ, դրա համար էի ճշգրտում, եթե սա վերաբերում է միայն արդիականացման, այլ ոչ թե նոր ծրագրերի, գուցե դա երկրորդ վարկային համաձայնագրով լինի։ Խնդիրն այն է, որ իմ նշած համայնքում Ձորաղբյուրում չկա էլ որ կորուստ լինի, այսինքն այնտեղ կորուստը զրո է, որովհետև ջուրը չկա, դրա համար խնդրում եմ այս ծրագրի շրջանակում, եթե հնարավոր է, ջրամատակարարման ուսումնասիրությունը արվի և տեղում մարդիկ տեսնեն, որ այդ աշխատանքը տարվում է։ Շնորհակալ եմ։ Շատ լավ։ Եթե կհամբերեք այդքան, ապա այս ծրագրի շրջանակում, այո, անպայման։ Շնորհակալ եմ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։